Հայաստանը այս ընտրական պրոցեսներից առաջ հետաքրքիր իրավիճակում է։ Մի տարօրինակ բան կա։ Իշխանության հիմնական առաջատար մրցակիցը գտնվում է կալանքի տակ 9 ամիս։ Փաստացիորեն իշխանությունը պայքարում է նրա նկարի դեմ միայն։ Խոսքի ազատությունը սահմանափակված է, այսինքն մարդը, մենք քննչական կոմիտե նամակներ են գրել, պատասխանները դրական չենք ստացել, խոսքի ազատությունը սահմանափակված է իր կողմից։ Սահմանափակված է նաև, այո, դրական չենք ստացել, հաստատում չենք ստացել, ստացվել է պատասխան, որ մենք իրավասու չենք դատարանի վճիռը մեկնաբանենք։ Իսկ դա նշանակում է, որ մենք հարցրել ենք, իրավասություն ունի, իրավունք կա, որպեսզի հանդես գա իր դեմքով հայտարարությամբ։ Պատասխանը եղել է այդպես լողուկ պատասխան։ Այս անարդար վիճակի մասին արձանագրումներ արել են նաև միջազգային իրավապաշտպանները, երեկ հենց այդ մասին նախնական գնահատողական մոնիթորինգի արդյունքներ են հրապարակվել։ Ինչ կփոխեն այս հայտարարությունները և էլ ինչ արձանագրումներ ունեք, որոնց մասին հանրությունը տեղյակ չէ։ Պատկերացրեք մի իրավիճակ մեր երկրում, որը երբեք գրեթե չի եղել։ Իշխանության հիմնական մրցակիցը, ումից իրենք փաստացի վախ ունեն մեծ, սահմանափակված է խոսքով, սահմանափակված է իր ժողովրդի հետ շփման հնարավորությամբ, բայց անգամ դրանից հետո հարցումները, բոլոր հարցումները ցույց են տալիս, որ մեր հասարակությունը աջակցում է Սամվել Կարապետյանին և Սամվել Կարապետյանի ուժին։ Եվ մեր հասարակությունը մեծ փոփոխության կարիք ունի։ Անգամ իրենց հարցումներով իրենք ընդամենը հասարակության 24%-ի աջակցությունն են վայելում։ 75%-ը, 70%-ը մեր հասարակության դեմ է։ Նրանք պայքարելով Սամվել Կարապետյանի նկարի դեմ, փաստորեն նկարից էլ են պարտվում։ Ասում են թող հեռախոսը վերցնի, լայվ մտնի, նվիրում էին, ես երևի միջոցով չվերցրի։ Այսպես պատասխանեմ, դիմել ենք քննչականին, քննչականը պատասխանել է, որ իրավասու չէ մեկնաբանել։ Ասում են պրոբացիան թույլ է տվել։ Պրոբացիան կարող ենք մի հատ էլ դիմել, մեր փաստաբանները երկու անգամ դիմել են։ Եթե, բայց եթե այստեղ էլ եմ ասում, եթե հնարավորությունը տրվի, դա շատ կարևոր փոփոխություն է, շատ կարևոր։ Չթողնեն նորից կալանքից, ինչ եք Դուք պատկերացնում եք, մարդը գնում է ընտրության, իր մրցակցին, հիմնական մրցակցից, ումից վախենում է, բոլոր սահմանափակումները կիրառում է նրա նկատմամբ, բայց էլի չի կարողանում, էլ չի կարողանում։ Կարապետյան, դուք ինչպես, դուք ինչ կարծիք է փորձել ճնշել։ Արտաքին հետախուզության ծառայության հայտարարությունը կարդացել եք, ըստ էության մեղադրանքները դեպի ձեր կողմ են, չուզում է փորձել ճնշել Սամվել Կարապետյանը։ Սամվել Կարապետյանը տնային կալանքի տակ է 8-9 ամիս, դրանից առաջ։ Հետաքրքիր է։ Արտաքին հետախուզական, ես շատ ուրախ եմ, որ մեր երկիրը ունի արտաքին հետախուզական ծառայություն, որի ղեկավարը սակայն Քրիստինն է Գրիգորյան։ Այո, մարդու իրավունքների պաշտպանը, իր նախկին։ Շատ ուրախ եմ, որ ունի այդ ծառայությունը, բայց այդ ծառայությունը միայն ներքին գործերի մասին է խոսում, ոնց որ դարձել է ներքին գործերը մեկնաբանող, երկրի ներքին քաղաքական կյանքը մեկնաբանող կառույց։ Հուսով եմ, այդ ծառայությունը շատ մեծ գործ ունի Հայաստանում մեր հակառակորդ երկրների կողմից ազդեցության գոտիների ավելացման դեմ պայքարելու։ Այս օրերին դուք այսօրվա դատական նիստից, հաշվի առնելով, որ օրեր առաջ նաև վերաքննիչ դատարանը, հա, չբավարարեց բողոքը և պարոն Կարապետյանը կրկին մնաց տնային կալանքում։ Ես կարծում եմ, որ վերջին հարցումներից հետո, մարդկանց կարծիքի ուսումնասիրություններից հետո նրանց վախը ավելացել է և նրանք ամեն ինչ անելու են, որ Կարապետյանը մնա կալանքի տակ, Կարապետյանը չշփվի իր ժողովրդի հետ։ Տնային կալանքի տակ, այո։ Սիմոնյանը իր էջում հրապարակել էր ամերիկյան միջազգային հանրապետական ինստիտուտի հարցումները, ըստ որի Փաշինյանը վստահության 18% Այդ նույն հարցումները 2021 թվականի ընտրություններին ընդդիմությանը 1% ձայն էին կանխատեսում։ Պարոն Կարապետյան, 1% ձայն ընդդիմությանը, երբ ընդդիմությունը հավաքեց 350 հազարի կարգի։ Այսինքն հնարավորությունը բավական լայն է, եւ անգամ եթե 21 թվին իրենք այդքան են ասել 1%, հիմա անգամ չեն էլ կարողանում թաքցնել, բայց անգամ իրենց հարցումներով իրենք մեր հասարակության 70%-ը իրենց հետ չի։ Պարոն Կարապետյան, ընտրությունների գեոպոլիտիկ համատեքստին անդրադառնալով, նայեք, հիմա մեր կողք մեր կողքը մի բան եմ ուզում ձեզ առաջարկեմ, կարելի է։ Մի հատ Լավ, խնդրում եմ չվիճեք, ինձ հա։ պարոն կարելի է հարցնել։ Գեոպոլիտիկ համատեքստին անդրադառնալով մեր շուրջը պատերազմ է, դրսում հայտարարություններ են լինում հիբրիդային գործակալների որսի հետ կապված։ Հասկանալի է, որ դրսից աջակցություն կա, հայտարարություններ են հնչում նաև տարածաշրջանային տարբեր խաղացողների կողմից։ Այս գեոպոլիտիկ համատեքստում ինչպես եք գնահատում ձեր հաղթանակի շանսերը, ընդդիմության հաղթանակի շանսերը, եթե կոնսենսուս կա կոնկրետ անձի շուրջ, կոնկրետ իշխանության շուրջ։ Կոնսենսուս չկա, կոնսենսուսը միայն այսքան ժամանակ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Ֆիդանն է ասել, որ շատ կուզենար, որ Փաշինյանը շարունակեր իր գործունեությունը, որովհետև ինչպես մենք տեսնում ենք, փաստորեն, եթե արտաքին գործերի նախարարը Թուրքիայի դա ասում է, Փաշինյանի գործունեությունը համապատասխանում է Թուրքիայի Հանրապետության շահերին, ինչպես տրամաբանությունը։ Աջակցության խոստումներ են տրվել հիբրիդային գործակալների, այսպես փնտրտուքների հարցում աջակցելու հետ կապված խնդրագիր։ Ես շատ կուզեմ, որ փնտրեն, գտնեն, հա, ինչքան մարդկանց կարծիքը իրենք տեսնեն, այդքան ավելի շատ տարբեր գործիքակազմ են փորձել։ Պարոն Կարապետյան, այս օրերին իշխանականները նման պնդումներ են անում, որ Սամվել Կարապետյանի այս ընտրություններին մասնակցելու միակ ակնկալիքն այն է, որ ձայները հավաքի եւ Ռոբերտ Քոչարյանին դարձնի վարչապետ։ Սա շնորհակալ եմ շատ։ Այս հարցը շատ կարևոր հարց է։ Պատկերացրեք, 8 ամիս իրենք աշխատել են Սամվել Կարապետյանի հետ կապված ինչ որ վատ բան գտնեն։ 8 ամսվա ընթացքում որևէ բան չեն գտել եւ այս հայտարարություններն ապացույցն է, որ չեն կարողանում մարդու հետ կապված ինչ որ բան գտնեն։ Իրեն պետքա կապեն, իրենց պետքա կապեն այն մարդկանց հետ, ում հասարակության մի մասը ունի հակասական վերաբերմունք այլ ուժերի հետ։ Այսքան ժամանակ մի մասը ունի դրական վերաբերմունք, մի մասը հակասական։ Այսքան ժամանակ չեն կարողանում, դա ապացույցն է, որ իր հետ կապված հակա ինչ որ բան չեն կարողանում ասել։ Մարդը, պատկերացնում եք, 60 տարի աշխատել է ամենալայն մասշտաբով եւ չեն կարողանում բան գտնել բացասական։ Հայաստանի հաջորդ վարչապետը Սամվել Կարապետյանն է։ Հայաստանի հաջորդ վարչապետը պետք է լինի տնտեսական գործիչ, պետք է լինի, ես հայտարարում եմ, նոր մարդ։ Մենք պետք է նոր ղեկավար բերենք Հայաստան, տնտեսական ղեկավար, որը լուծի աղքատության հարցը։ Քոչարյանի աջակիցները Սամվել Կարապետյանը լինելու է Հայաստանի Հանրապետության հաջորդ վարչապետը։ Բայց եթե ձայները չհերիքեն, բացառում եք համագործակցությունը։ Եթե քաղաքացիական պայմանագիր կուսակցության շատ պատգամավորներ որոշեն աջակցել Սամվել Կարապետյանին, որ նա լինի, մենք աջակցությունը որպես այդպիսին մենք չենք բացառում բոլոր ուժերի կողմից, բայց հաջորդ երկրի ղեկավարը պետք է լինի նոր մարդ, որ այս պառակտումները մեր երկրում վերանա։ Բայց Քոչարյանի աջակիցները ասում են, պարոն Կարապետյան, որ Հայաստանին պետք է ուժեղ առաջնորդ եւ այդ ուժեղ առաջնորդը ոչ թե Սամվել Կարապետյանն է, այլ Ռոբերտ Քոչարյանը։ Այն մյուս կոնկուրենտ օֆիսից էլ լրիվ ուրիշ թեզեր են առաջ տանում, ասում են, որ ընտրություններով հնարավոր չի հաղթել, պետք է գնալ իմփիչմենտի ճանապարհով կամ պետք է լայն կոնսոլիդացիա բոլորը միավորվեն։ Չնայած որ իմփիչմենտական այս մարդիկ եք ասում ձեր մոտ։ Մեկ բան ասում են, նույն ուժեղ Հայաստան հաշտ եք ընդդիմադիր ձեր ուժերի հետ, թե փոխադարձ խանդ կա կամ միակողմանի խանդ։ Ընդդիմադիր ասելով միասեր չէ, միատարր չէ ընդդիմությունը։ Մենք, քանի որ նոր ուժ ենք, մենք ունենք լրիվ ուրիշ պատկերացում Հայաստանի ապագայի հետ կապված։ Մյուս ընդդիմադիրները ունեին պատկերացում, որը մինչև հիմա իրացրել են։ Լավ են իրացրել, վատ են իրացրել, թող մեր հանրությունը որոշի, բայց իրենց իրավունքն է, իրենց օրակարգը։ Այդ դեպքում Սամվել Կարապետյանի այդ կերպարը քաղաքական պայքար է, քաղաքական պայքար է, իրենք ցանկանում են ունենան ավելի շատ աջակցություն։ Ռուսաստանի է գալի, փորձում գալ իշխանության, ասում է, եթե ՔՊ-ն չլինի իշխանություն, պատերազմ է լինելու, սա արդյոք դիտարկում է Հայաստանի պատմության մեջ ամենաշատ պատերազմը, ազնիվ լինենք, որ իշխանությունն է բերել։ Իրեք պատերազմ, այո, իրեք պատերազմ բերել է մի իշխանություն, պատկերացնում եք, նա սարքել է պրոբլեմը, հիմա ուզում է պրոբլեմը ցույց տա, որ լուծում է, այն պրոբլեմը, որ նա է սարքել։ Ու ասում է, ես եմ խաղաղություն։ Երեք պատերազմ ես բերել։ Ինչ է նշան, դու ինչն է մեր առհավաճան ու երեկ էլ ամեն օր դուրս է գալիս, ասում է, եթե սա չանենք, կլինի պատերազմ, եթե սա չանենք, կլինի պատերազմ։ Ամեն օր որ մեզ վախեցնում է 8 տարի անընդմեջ, աշխատում է մեր ինքնավստահության դեմ, եւ եթե իրեն հաջողվեց ջարդել հայերի ինքնավստահությունը, հետագայում ամեն օր դուրս է գալու ասելու է, եթե էսի չանենք, օրինակ, եթե ընդդիմության առաջնորդի ուժը գա, Սամվել Կարապետյանը լինի երկրի ղեկավար, ինչ որ բան է մտածելու, միշտ ժողովրդին ենթարկելու է վախի, բայց այն վախի, այն պատերազմների արդյունքն է սա, որը նա է բերել, որը նա իր բանակցություններից դուրս գալով է բերել։ Չեմ ասում ագրեսորը Ադրբեջանն է, բոլորս էլ գիտենք, բայց նա քարտեր է տվել, որպեսզի միջնորդների ֆակտորը դուրս գա, միջնորդները էլ չաջակցեն մեզ։ Նա տվել է հիմք դուրս գալով բանակցությունների զրոական կետով սկսելով բանակցությունները, որպեսզի ագրեսորը ագրեսիա կիրառի մեր հանդեպ։ Ձեր գալու դեպքում հնարավոր է այդ ռիսկը ավելանա։ Պատերազմի ռիսկը մի քանի տարր ունի։ Առաջինը դիվանագիտական տարրն է։ Մենք տեսնում ենք մի երաշխավորով, մի վկայով խաղաղությունը, դա ուղղակի թուղթ է։ Մենք ունենք մի վկայով խաղաղություն, որը խաղաղության երաշխավոր չունենք այս պահին։ Վկան պատերազմում է Իրանի դեմ։ Իրանի դեմ, որը 4 կիլոմետր հեռավորությունը ճանապարհից։ Որը այսօր ստել է Վրաստանի Բաքու ջրյանը։ Դուք պատկերացնում եք, ես կուզեի ավարտեի, ես կուզեի սա ավարտեի, շատ կարևոր է։ Երկու երաշխիք ունի Հայաստանը։ Դա առաջինը մեկից ավելի երաշխավոր ունենալն է, շատ կարևոր է, որ մեր երկիրը մեկից ավելի երաշխավոր ունենա, որպեսզի այլ երկրների հակամարտության խաղաթուղթը չդառնա։ Որը պետք է լինի երկրորդը։ Երկրորդ տարածաշրջանային մենք գիտենք մինչև այս իրադրությունը, որ Իրանը պատրաստ էր հողի վրա երաշխավորեր Հայաստանի տարածքային ամբողջական, պատրաստ էր իր զինվորով երաշխավորեր Հայաստանի տարածքային ամբողջական։ Մենք տեսնում ենք այլ տարածաշրջանային դաշնակիցներ, որոնք պատրաստ էին աջակցել։ Մեզ պետք է դա, եւ երկրորդը մեզ պետք է վերականգնել բանակը, մեզ պետք է վերափոխել բանակը, 21-րդ դարի բանակ է մեզ պետք։ Այս տեխնոլոգիական զարգացման ժամանակաշրջանում բանակը, արդիականացումը բանակի էժանացել է, ավելի մատչելի է բանակ պահելը հիմա, քան օրինակ 5 տարի առաջ։ Եւ մենք հնարավորություն ունենք, ներկայացնելու ենք հանրությանը հայկական բանակի ուժը վերականգնելու մեր ծրագիրը մոտակա օրերի ընթացքում։ Բայց ձեր առաջարկները ավելի երկարաժամկետ են։ Կհասնեք, որովհետև քննարկվում է, որ նաև ընդհանրապես կարող է արգելվել ձեր մասնակցությունը ընտրություններին։ Այլ սցենարներ ունեք, ինչ կլինի, եթե օրինակ ձեզ չգրանցեն։ Տեսեք, տեսեք։ Մենք պետք է համերաշխ լինենք իրար հետ։ Ասեմ մասնակցությունների հետ կապված, որ պահին իրենք տեսան եւ մեծ տարբերությունը տեսան հասարակության աջակցման, տեսան, որ Սամվել Կարապետյանի ուժը դառնում է գլխավոր եւ փոփոխությունը, եւ արդեն իրենք տեսել են, որ փոփոխություն բերելու ուժն է։ Նրանք սկսելու են գործիքներ ման գալ ոչ ժողովրդավար, բայց նրանք չեն հասկանում, որ հասարակության 70%-ը իրենց դեմ է։ Այդ գործիքները աշխատելու են, դելեգիտիմացնելու են իրենց, դելեգիտիմացնելու են ամբողջ հայկական ժողովրդավարությունը։ Ոչ թե հիմա, այլ տասնամյակներ առաջ։ Եթե դու քո հիմնական ընդդիմադիրից, եթե դու քո հիմնական ընդդիմադիրին ամեն անգամ կարողանալու ես ինչ որ ձև սահմանափակես, տեսնելով որ ընդդիմադիրդ հաղթում է։ Ուրեմն բոլոր իշխանություններն նույնը անելու են, ինչու է պետք ժողովրդավարություն։ Պարոն Կարապետյան, դուք Ռուսաստանից ընտրողների բերելու եք Հայաստան, որի մասին այդքան ահաբեկված խոսում են։ Ավտոբուսներով։ Ոնց կազմակերպել է դա։ Մարդկանց անուններ են տալիս, որոնք արդեն Ռուսաստանում տենց հավաքագրում են։ Ոնց եք դա պատկերացնում, օրինակ տեխնիկապես ոնց դա կլինի։ Ռուսաստանից Հայաստան Մարդիկ հավաքվելու են ավտոբուսով, գան։ Դե մենք չգիտենք, այս սցենարը դուք ասենք բոլորը գնան։ Սամվել Կարապետյանի պաստառով Բոյինգների հեռվասան լինելու վրա գնացքն է բացվելու, չէ՞։ Պարոն Կարապետյան, Արցախի հարցի շուրջ ձեր ուժի դիրքորոշումը եւս մեկ անգամ կհիշեցնեք, որովհետեւ վերջին շրջանում տեսանք շատ սուր է ընկալվում իշխանությունների Փաշինյանի կողմից Արցախ բառը արտաբերել, Արցախի մասին գրքեր նվիրելը, այդ պատճառով Ցեղասպանության թանգարանի տնօրենը հեռացվեց աշխատանքից, նույնիսկ միջազգային ամբիոնում հայտարարություններ եղան Արցախի էջը փակելու մասին եւ ձեզ ընդդիմադիրներիդ ու եկեղեցուն մեղադրեցին խաղաղության դեմ գնալու համար։ Երեք պատերազմ բերած Արցախը կործանած դիվանագիտությունը իրենց նոր գործիքակազմ է ման գալիս, որպեսզի ինչ որ ձև մեր ժողովրդին համոզի, որ իրենք դարձել են, ժողովուրդ ջան, 7 տարի առաջ, 7 տարի անընդմեջ վատ դիվանագետներ էինք, այս 8-րդ տարին արդեն լավ դիվանագետներ ենք։ Արցախի հարցում մեր վերաբերմունքը ամենակարևոր հարցը Արցախի մեր հայրենակիցներին Հայաստան տնավորելն է այս պահին։ Երկրորդը վերադարձի հետ կապված, եկեք լինենք ազնիվ իրար հետ։ Ադրբեջանի այս ղեկավարը հնարավորություն չի տալու անվտանգ արցախցիներին այնտեղ ապրել։ Մենք պետք է երբ ունենանք այդ ապահովությունը, այդ առավաճան, որ մեր հայրենակիցները ապահով են լինելու, այդ ժամանակ պետք է վերադարձի հարցը մենք միշտ դնելու ենք առաջնահերթություն։ Առաջնահերթություն լինելու է, բայց այս պարագայում ես ուզում եմ ազնիվ լինեմ մեր հանրության հետ, այնպիսի բան չասեմ դուր գալու համար, ասեմ պրակտիկ հողի վրա ինչ կա։ Այս Ադրբեջանի ղեկավարը 10 հատ հայի հետ յոլա չգնացին այնտեղ։ Ոնց եք պատկերացնում, մենք մյուս մեր հայրենակիցները ինչպես են ապրելու։ Երբ լինի այդ երաշխավորությունը, որ մարդիկ անվտանգ կլինեն, այդ ժամանակ մենք դրա համար պետք է աշխատել, միջազգային աշխատանք, նաև հարաբերությունների կարգավորման շրջանակներում աշխատանք, որպեսզի մարդիկ կարողանան մեր հայրենակիցները իրենց հայրենիք անվտանգ վերադառնալ։ Բայց դա մեծ հարց է, դա պետք է մենք շատ լուրջ վերաբերվենք, որովհետև 10 հոգի այնտեղ հայ կար, չկարողացան այդ մարդիկ, չկարողացան այդ մարդկանց ժողովրդական խոսքով ասած յոլա տան։ Սահմանադրության փոփոխության չեն կատարում։ Դուք բանակցելու եք այդ հարցի շուրջ, որպեսզի ապահովվի այնտեղ արցախցիների վերադարձի եւ Այո, բայց այդտեղ պետք է անվտանգային գործիքակազմեր մեր հանրությանը։ Նաև շատ կարևոր է գերիների վերադարձի հարցը։ Ձեր իշխանության գալու պարագայում դուք քիչ առաջ բանակցությունների մասին հա խոսեցիք, նաև այդ թեմայով բանակցություններ լինելու են, թե չէ, որովհետև դա հայության հա խոցելի մասն է։ Շատ խոցելի հատված է։ Մենք տեսնում ենք մեր կառավարության ղեկավարը ինչպիսի լուրջ բանակցություններ էր տանում Ամերիկայի նախագահի հետ գերիների վերադարձի, երբ Ամերիկայի նախագահը հայտարարեց, որ գերիների հարց կա, նա նշանով փորձեց թեման փոխել, դա ցույց է տալիս, որ նա շատ խորը բանակցային պրոցեսի մեջ է։ Վերադարձը Ասեք, հիմա երկու զուգահեռ իրականության մեջ ենք, մեկ դատական իրականության մեջ, մեկ ընտրություններին պատրաստվելու, որը ատյանում է ավելի դժվար եւ առաջնահերթությունները որն են։ Գիտեք, դժվարություն մենք չենք տեսնում այդքան, եթե ազնիվ լինենք, որովհետև կա ժողովրդական աջակցություն։ Այսինքն մարդիկ երբ ինձ տեսնում են, հարցնում են, ասում են դժվար չի, դժվար չի։ Երբ դու քայլում ես փողոցով, ամեն երկրորդ մարդը քեզ աջակցություն է հայտնում, դժվար չի, հեշտ է։ Երբ դու չես կարողանում մենակ քայլես փողոցով, 600 հատ թիկնապահով ես քայլում, այդ դա է դժվար։ Դիպուկահարներով, չգիտեմ ինչով, այդ դա է դժվար։ Մեր համար, եթե ազնիվ լինենք, դժվար չի, մեր պայքարը դժվար չի, որովհետև կա աջակցություն։ Երբ հասարակությունը չուզենա, այդ ժամանակը։ Բայց պարոն Կարապետյան, Այո։ Լևոն Տեր-Պետրոսյանը Քանի գրասենյակ ենք բացել եւ իշխանական դաշտից հնչում են կարծիքներ, որ դուք ձեր աջակիցներին հավաքագրում եք գումարի դիմաց, քանի որ Սամվել Կարապետյանը բավականին հարուստ մարդ է, գումար եք խոստանում, որպեսզի այդ մարդիկ գան եւ գրանցվեն ձեզ մոտ։ Մարդիկ վերջի ժամանակները այսօր էլ հայտարարություն եղավ Transparency International-ի կողմից, որ մարդիկ չնախատեսված պարգևավճարներ են տալիս, չնախատեսված աշխատավարձային աճ են ապահովում, որպեսզի մարդկանց Transparency International-ի խոսքերով, որը արևմտյան իրավապաշտպան կազմակերպություն է, որպեսզի մարդկանց խրախուսեն, որը ունի քաղաքական կոռուպցիայի ռիսկ։ Transparency International-ը քաղաքացիական պայմանագիր կուսակցության քայլերը որակել է որպես քաղաքական կոռուպցիայի ռիսկ։ Պատասխանը շատ պարզ է։ Ինչ վերաբերվում է մեզ, օրինականության մեջ, եթե մենք մի հատ անգամ, մի հատ թեթև, այսինքն երկակի ստանդարտներով անգամ ինտերպրետացիա արվող քայլ էլ անենք, համոզված եղեք, Հայաստանի ամբողջ իրավական համակարգը կաշխատի այդ ուղղությամբ։ Ընտրություններին են ձեր դեմ օգտագործել։ Ընտրություններին իրենք այսքան ժամանակ ման են գալիս, ոչ մի բան չեն կարողանում օգտագործել, ստիպված են լինելու ինչ որ բաներ իրանց համար սարքեն, բայց ինչ էլ ուզենան սարքեն, հասարակությունը իրենց ճանաչում է։ Կա արդեն մենք ունենք մեր մեջ իմունիտետ իրենց ստերին, մեծ մասը։ Իհարկե մեր հանրության մի մասն էլ դեռ շարունակում է հավատալ։ Ես հասկանում եմ, որ մարդիկ հույս ունեն ինչ որ առումով այդ 25%-ը 20, բայց վաղ թե ուշ նրանք էլ են տեսնելու։ Տեսնելու են, թե ով է այս մարդը, տեսնելու են, որ այնտեղ միայն խոսքեր են ու այնտեղ չկա գործ։ Պարոն Կարապետյան, 300,000 նոր աշխատատեղ ստեղծելու ձեր հաշվարկները Բաբկեն Թունյանը դրել էր իր էջում եւ կասկածներ էր, հա, որոշակի հայտնել դրա հետ կապված, որ 5 տարվա ընթացքում եթե ամեն ամիս 1000 աշխատատեղ ստեղծվի, չի լինի ձեր թիվը։ Կխնդրեմ այս մասով պարզաբանել հաշվարկները։ Պարոն Թունյանը երևի չի նայել ոդկասթը ամբողջությամբ։ Ես խոսում եմ արդյունաբերական, նայեք, 300,000 աշխատատեղերից մոտավորապես 80-90 հազարը արդյունաբերական աշխատատեղեր էին։ Մենք քննարկում ենք արդյունաբերական աշխատատեղեր ստեղծելու հարցը։ Ամբողջ 300,000-ը չի գործարան լինելու, 90,000-ը, որը բաժանվում է 3 մասի՝ սննդի արդյունաբերության մեջ 30,000, 25-ից 30,000, վերամշակող արդյունաբերության մեջ մոտավորապես 30,000 եւ նաեւ մի քանի ուղղություններ ունենք մեր երկրում, որը մենք տեսնում ենք, որ հնարավոր է թեթև արդյունաբերության մեջ եւս ապահովել 20-ից 25,000 աշխատատեղ 5 տարվա ընթացքում։ Դա ենք մենք թվարկում։ Եվ համացանցում տարածվեց, որովհետև իմ հաշվարկներով դուք եթե տես լինի ամսական 2-3 գործարան պետք է բացեք։ Տեսեք, սկիզբը որ դուք նայեք, Հայաստանի ներմուծումը որ դուք նայեք, հարյուրավոր միլիոնների, միլիարդների մենք ներմուծում ունենք։ Դա առաջի ամսվանից չես բացում։ Սկսում ես պրոյեկտը, սկսում ես բերքը տեսնել 1-2 տարվա ընթացքում։ Մենք սկսում ենք աշխատանքը մի շարք ոլորտներով, որը բերելու է զբաղվածության, գործարանի բացման 1.5-2 տարի ընթացքում այդ պրոցեսը պետք է իրականանա։ Սամվել Կարապետյանը ի սկզբանե հաշտ է եղել Նիկոլ Փաշինյանի հետ եւ հայտարարել է այդ մասին։ Լրագրողները նրան այդ հնարավորությունը տվել են, ասել է, որ լավ է, հաշտ ենք այս իշխանության հետ։ Ի՞նչն էր խանգարում, որ դուք այդ գործարանները կառուցեիք, աշխատատեղերը ստեղծեիք։ Հայաստանում վերջի 5-6 տարում ամենաշատ գործարան կառուցել է Տաշիր ընկերությունների խումբը։ Սա մի բան, բայց պետական քաղաքականության բացակայություն կա։ Պետությունը ոչ թե օգնում է, պետությունը խանգարում է։ Պետությունը չի պաշտպանում սեփական արտադրողին, այլ պաշտպանում է մրցակցային երկրների աշխատողներին, արտադրողներին։ Մենք պետք է միլիոնների արտոնություն ենք տվել, օգնել են։ Մենք հաշվել էինք, մեր վճարած հարկերի համեմատ մոտավորապես մի 100 անգամի տարբերություն կա։ Պարոն Կարապետյան, այսինքն դա հայտնի բան է, իրենք պետք է պարգևավճարներով մեր վճարած հարկերից ապրեն, որևէ հարկ չվճարեն մինչև պաշտոնի լինելը, իսկ մեր 100 միլիոն դոլարներ վճարած հարկերը, Սամվել Կարապետյանի հիմնած ընկերությունը 100 միլիոն դոլար վճարած հարկերից 1%, 1% անգամ ինչ որ տնտեսական քաղաքականության իմիտացիա անեն, 1% ինչ որ բան ստեղծեն ու դա ցույց տան, թե մեծ բան է։ Դա իրենց տնտեսական քաղաքականությունը։ Որովհետև պատգամավորները մեզ ասում են, եթե հաշվեք, թե ինչքան արտոնություն է պետբյուջեից հատկացվել Սամվել Կարապետյանի ընկերությանը, ապա կպարզի, որ ընդհանրապես բարեգործություն չի արվել, այդ ամբողջ արվել է բյուջեի հաշվին, այսպիսի հաշվարկներ են։ Մենք բոլոր հաշվարկները կարող ենք տալ, մոտ 100 անգամի տարբերություն կա վճարած ու ասեմ ավելին, նրանց տված արտոնությունները էֆեկտիվ չեն, գյուղատնտեսության մեջ իրենց առաջարկները էֆեկտիվ չեն, 100 միլիոն դոլար ծախսում են գյուղատնտեսության վրա, մեր երկրի գյուղատնտեսական արտահանում է 200 միլիոնի կարգի է։ Այսինքն չկա էֆեկտիվություն, գյուղատնտեսությունը 10%-ով ընկել է իրենց կառավարման ժամանակ, գյուղատնտեսությունը անկում է ապրում Հայաստանում, ճիշտ չեն հաշվարկում։ Պարոն Կարապետյան, ինչու մինչև 25 թվականը այս ամենի մասին չէիք խոսում, չէիք բարձրացնում, որովհետև հանրության մեջ այդ հարցը շատ առաջանում։ Բա ուր եք մինչև 25 թիվը։ Հայաստանի քաղաքական դաշտում կային գործիչներ։ Մենք հիշում ենք, որ եղել էին պայքարներ, սրբազան պայքար, այլ պայքարներ։ Քաղաքական գործիչները զբաղվում էին իրենց գործով, մենք զբաղվում էինք մեր գործով։ Եվ ինչպես Սամվել Կարապետյանը հայտարարեց, եթե քաղաքական գործիչների մոտ չստացվի, մենք մեր ձևով կմասնակցենք։ Եկանք հասանք անցումների, մի վայրկյան։ Պարոն Կարապետյանը կալանավորվեց մեր ձևով եկեղեցու պաշտպանությունը ստանձնելու համար, ինչի համար էլ հիմա ընթանում է դատական պրոցեսը։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ եկեղեցին և ամենայն հայոց կաթողիկոսը ստանձնել է պատերազմի կուսակցություն լինելու առաջնորդությունը և ասում է, սադրիչ գործողությունների է գնում։ Ըստ էության, դուք հիմա բոլորդ այստեղ կանգնած սադրիչներ եք և դուք մոռացել եք եկեղեցու պաշտպանության մասին։ Եկեղեցին պաշտպանված է, հայոց վեհափառը Էջմիածնում է, բայց մի հատ հեքիաթ պատմեմ մեր ժողովրդական հեքիաթներից։ Աշխարհի ամենաիմաստուն բանը մեր ժողովրդական հեքիաթներն են։ Հիշում եք, որ ասում է՝ «Այ դու կկու, հիմար կկու, քանի փոքրիկ ձագ ունես դու»։ Այո, աղվեսը, որ գալիս է եւ մի ձագին վերցնում է, ասում է, թե չէ, հեսա գալու եմ, ծառը կտրեմ։ Դա նույն օրինակն է այսօր, հեսա պատերազմա լինելու, եկեղեցու օրակարգը փոխենք, պատերազմա լինելու, սա Տավուշի գյուղերը տանք, պատերազմա լինելու, բոլոր Աղվեսը եկել է, ասում է՝ «Այ դու կկու, հիմար կկու, քանի փոքրիկ ձագ ունես դու»։ Մի ձագին տվել ենք, երկրորդ ձագին տվել ենք, երրորդ ձագի հետևից է գալի։ Իսկ հիշում եք հեքիաթը ոնց ավարտվեց։ Այս նոտայոթերը Աղվեսին եկան ու ճամփեցին։ ՀԱԿ-ի հետ համագործակցություն սպասվում է, քանի որ Լևոն Տեր-Պետրոսյանը ասել էր, որ ընդդիմության միակ միավորման կարող ուժը Սամվել Կարապետյանն է, եւ արդյոք կարող է ՀԱԿ-ի վարչապետի թեկնածուն ընդգրկվի ձեր կուսակցության կազմում։ Ասեմ, կոնսոլիդացիայի տարբերակ քննարկվում է։ Կոնսոլիդացիայի տարբերակ քննարկվում է արտախորհրդարանական ընդդիմության հետ։ Խորհրդարանում ընդգրկված ուժերի հետ չի լինելու կոնսոլիդացիա, այլ լինելու է արտախորհրդարանական ուժերի հետ։ Մարուքյանը հնարավոր է ձեր ցուցանակի Կլինի մեր կողմից հայտարարություն, որը Փաշինյանի հանձնարարություններով նախկին դեսպանը։ Կլինի, հետագայում կլինի մեր ցուցակի հրապարակումը, որը ձեր բոլոր հարցերին կպատասխանի։ Ու դուք կկարողանաք այդ ժամանակ հարցերը տալ։ Մոտ կա, հա,